գիտեիք, որ Նյու Ջերսի նահանգի Սալեմ քաղաքում 1820 թվականին դատավարություն է տեղի ունեցել լոլիկների դեմ։ Հա, դուք ճիշտ լսեցիք, հենց լոլիկների դեմ, քանի որ մարդիկ կարծում էին, որ դրանք թունավոր են։ Դատն ավարտվել է լոլիկների հաղթանակով։ Երբ գնդապետ Ջոնսոնը մեկ զամբյուղ լոլիկ է կերել առանց թունավորվելու։ Բա սիրում եք գիտելիքը, ուզում եք ավելին իմանալ, բաժանորդագրվեք էջին։